Չէ։ Քո դուրը գալիս է, չէ դու թող սաղ իմանա։ Ինչ է եղել, նա ասա, ինչ է եղել։ Ժողովուրդ, որոշել եմ իմ ստամատոլոգին ռզգրաց անեմ։ Իրականում մենք շատ հարազատ մարդիկ ենք դարձել, շատ ընկերացել ենք։ Ու ես от души хочу его разыграть и посмотреть, что из этого выйдет. Посмотрим, поведётся или нет. Ну что ж, поехали. Էս ինչ ես արել։ Ինչ է։ Ես ասա ցխեմ սը։ Ինչ է եղել։ Քո դուրը գալիս է քո արած։ Ինչ է եղել։ Քո դուրը գալիս է, չէ դու նկարի, չէ պտի նկարի, թող սաղ իմանա։ Ինչ է եղել, նա ասա հասկանա։ Ռեալ քո դուրը գալիս է քո արած։ Ա, որ գալիս է, ինչ է եղել։ Բա իմ դուրը ոնց է գալի վրա։ Չէ, ժողովուրդ, ամեն ինչ նորմալ է իրականում։ Սա սուպեր է, ռեալին շատ լավ է։ Իրանից լավ բժիշկ ես չեմ ճանաչում իրականում։ Ես այդքան վախում էի ստամատոլոգներից, բայց իրականում չէ, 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 սա լավ է։ Կներես Վարդգես ջան, եթե վախեցար վրան, բայց իրականում ժողովուրդ, ստենայի։ Այ էս ռեզուլտատը։ Вот это результат, вот это мне нравится, реально нравится։ Ու իրականում ես այդքան վախում էի ստամատոլոգներից, այդքան ամեն ինչից վախում էի, բայց իրանից լավ բժիշկ իմ համար չկա աշխարհում։ Բոլորին խորհուրդ եմ տալիս ծանոթանալ, բացի նրանից, որ բժիշկ է, պլյուս դրա կոմֆորտնի обстановкայում, կոմֆորտնի սիտուացիա է ստեղծվում, լուրջ զրույցներ, հետաքրքիր обстановքեր ու ամեն ինչը վերածվում է ընկերության, մոտիկության, հարազատության, ես քո ցավը տալեմ վրա։ Բայց մի բան, անկեղծ եմ ասում, Նատալի Դենտում Վարդգես Հարությունյանը ուղղակի ստամատոլոգ չի։ Շատ լավ ընկեր է, շատ հարազատ ինձ մարդ է դարձել, որովհետև լուրջ մասնագետ է ու շատ հետաքրքիր անձնավորություն է, բարի, որը իր գործը անում է բոլորից լավ։ Խորհուրդ եմ տալի, համեցեք։ Ռեալնա համեցեք ու դուք եկը համոզվեք դրանում։ Ես դեռ չեմ ավարտել։ Դեռ ունեմ իմպլանտներ, պետք է դեռ ատամներ, սպասել ա պետք մի քիչ։ Մի երկու ամսից նոր կվերջացնեմ ու ձեզ конечный ռեզուլտատը ցույց կտամ։ Բոլորին խորհուրդ եմ տալիս, համեցեք։